Ճնշումները սաստկանալու են, ռեպրեսիաները, բռնաճնշումները սաստկանալու են, եւ չեմ բացառում, որ կլինեն նաև ձերբակալություն, այսինքն կլինեն ձերբակալություններ ընդհանրապես քաղաքական գործիչների եւ հոգեվորականների, դա մեկից մեկ, բայց կլինեն նաև գուցե ձերբակալություններ նաև լրագրողների շրջանում, բացառված չի։ Իսկ ինչ հիմքերով, պարոն Աբրամյան։ Չէ, ոչ թե բանն եմ ասում, իրականն եմ ասում, այլ ասենք ինչին կարան կպնեն, էլի, ինչ բանին։ Չգիտեմ, բայց կարելի է ցանկացած բանի, ցանկացած ասենք կամերան դա սառը զենք է, կամերան սառը զենք է, կամ չգիտեմ, դու բան ես, խուլիգան ես, հա, ես խուլիգան եմ օրինակ, հա, եւ այլն, կարող հազար ու մի բան։ Ես անձամբ պատրաստ եմ, ես պատիվ կհամարեմ նստել Փաշինյանական բանտում։ Իսկ եթե Մասիս Մելքոնյանը տա կալանքի սանկցիան, դա կլինի իմ համար մեծ երջանկություն, որովհետև այդ մարդը պես որակի նշան է խփում մարդկանց, հասկանում եք։ Դա պատիվ է, որ այդ մարդը հենց տա կալանքի սանկցիան։ Ես դրան պատրաստ եմ։ Ինչ պետք է անել։ Պետք է շարունակել աշխատել, ոչ մի բան պետք չի անել։ Իսկ իմաստ ունի այս ֆոնին, որտեվ այդ հարցը պարբերաբար հնչում է կարճ, իմաստ ունի օրինակ շարունակել դիմել, ներգրավել այս գործընթացին եվրոպական հիմնականում են կամ միջազգային լրագրողական կառույցներին, որոնք ժամանակին բավական հետևողական հետևում էին Հայաստանի մեդիա դաշտի իրավիճակին։ Իմաստ ունի հիմա աշխատել, թե պարզա որ չեն արձագանքելու։ Հիմա բնականաբար եվրոպացիները պաշտպանում են ներկայիս իշխանությանը եւ Փաշինյանը ներկայացնում է գործը այնպես, որ իրեն Ռուսաստանը ուզում է թախտից գցել եւ դիմում է եվրոպացիներին, ասելով՝ օգնեք ինձ, փրկեք ինձ։ Դա չի խոսում նրա եվրոպամետության մասին։ Նույն հաջողությամբ նա կարող է դիմել եւ դուրս է կդիմի Ռուսաստանին, ասելով, որ եվրոպացիները ուզում են իրեն թախտից գցել։ Դա սկզբունքային, այսպես ասած, հարց չի։ Գաղափարական չի։ Գաղափարական հարց չի դա։ Եվրոպացիները ձև են անում, որ իրենք պաշտպանում են այն բարեփոխումները ժողովրդավարական, որոնք Փաշինյանը անցկացնում է։ Դրա համար մեծ իմաստ չունի, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ մի փոքր իմաստ ունի, այսինքն ասել՝ մենք ձեզ դիմեցինք, դուք ասեցիք՝ չէ, ձեր մոտ ամեն ինչ օքեյ է, ձեր մոտ ծաղկում է ժողովրդավարությունը, պետք է դա ֆիքսել պարզապես։ Ինչ մնում է այս տղաներին, ես